Նոր օրինագիծ. Ահա որ դեպքում պարտադիր զինվորական ծառայությունից կարող է ազատվել զինվորը։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանի նախաձեռնությամբ առաջարկվում է շրջանառության մեջ դնել նոր օրենսդրական նախագիծ, ըստ որի փոփոխություններ կկատարվեն զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին Հայաստանի օրենքում։ Մանրամասն նկարագրության մեջ նշվում է, որ զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի վերաբերյալ օրենքում փոփոխություն կատարելու մասին օրենքի 21-րդ հոդվածը տալիս է շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելու հիմքերը։ Նույն հոդվածի առաջին մասի երկրորդ կետը սահմանում է, որ շարքային կազմի պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելու հիմքերից է ընտանիքի միակ զավակ լինելը ու միաժամանակ Հայաստանի պաշտպանության մարտական գործողությունների կամ զինված ուժերում կամ այլ զորքերում կամ Հայաստանի միջազգային պայմանագրով Հայաստանում տեղակայված օտարերկրապետությունների զինվորական ստորաբաժանումներում զինվորական ծառայության ընթացքում զոհված ծնող կամ եղբայր կամ քույր ունենալը։ Փաստորեն, գործող օրենքի կարգավորումներով զինվորական ծառայությունից ազատվելու պարտադիր պայման է հանդիսանում նաև ընտանիքում միակարու զավակ լինելը։ Ունենք հայ-ադրբեջանական 44-րդ պատերազմի հետևանքով զոհված զինծառայողների կրտսեր, ովքեր ենթակայ են պարտադիր զինվորական ծառայության, քանզի ընտանիքի միակարու զավակը չեն։ Նրանցից շատերի ծնողները գտնվում են ծանր հոգեբանական ու սոցիալական վիճակում, չեն ուզում իրենց կրտսեր որդուն ևս ուղարկել զինվորական ծառայության, ըստ օրինագծի, ունենալով մեծ հարգանք իրենց կյանքը հանուն հայրենիքից զոհաբերած մեր հայրենակիցների ընտանիքի անդամների հանդեպ։ Պետք է նաև պարտադիր զինվորական ծառայությունից ազատվելու հնարավորություն տրվի այդ ընտանիքների մյուս անդամներին, որի արդյունքում զոհված զինծառայողների ընտանիքները առավել հեշտ կաղթարեն հոգեբանական ու իրենց առջև ծառացած սոցիալական խնդիրները։ Առաջարկվում է փոփոխություն կատարել օրենքի 21-րդ հոդվածի առաջին մասի 3-րդ կետում և հանել ընտանիքի միակ որդու զավակն է բարերը զինվորական ծառայությունից ազատվելու, հնարավորություն տալու զոհված զինծառայողի ընտանիքի անդամներին, անկախ այն հանգամանքից, նրանք հանդիսանում են ընտանիքի միակ առու զավակը, թե ոչ։ Սույն օրենքի նախագծով պարտադիր զինվորական ծառայությունից ազատվող քաղաքացիների թիվը մեծ չի լինելու։ Ընդունվելու դեպքում օրենքն ուժի մեջ է մտնելու պաշտոնական հրապարակմանը հաջորդող օրվանից։ Այս մասին գրում էր Երևան Թայմսը։ Ճարճարանը, այն որ ճարճարում է, բայց կարծում ես, թե յուղած կլինեն, ու էլ չի ճարճարա, և զգում ես, որ թերությունը ուղվել չի լինում, ուրեմն ենթակա է փոխելու։ Հայաստան դաշինքի պատգամավոր Աննա Գրիգորյանին ոչ փոխել է լինում, ոչ էլ յուղել։ Այս անգամ բողոքում էր, թե իշխանությունը արգելում է ընդդիմությանը գնալ առաջնագիծ, ականատես լինել կատարված աշխատանքներին, տեղեկանալ այսօրվա դրությամբ առաջնագծի իրական պատկերից։ Իսկ ինչ եք կարծում, ձեզ վստահել կարելի է 44-րդ պատերազմի ժամանակ դուք ձեր դաշինքի հարուստ անդամներով ինչ եք արել բանակի կամ առաջնագծում գտնվող զինվորի համար, ինչ եք արել հաշմանդամի կամ զոհվածի ընտանիքի համար, սփյուռքի բարերարները աշխարհի տարբեր ծայրերից օգնության ասան։ Անգամ հայ անատանձը իր աշխատավարձը փոխանցեց առաջնագծում գտնվող զինվորին։ Իսկ ինչ վերաբերվում է Հայաստանին, աղքատ ժողովուրդը ավելին արեց, չսպասելով հարուստները կաջակցեն, թե ոչ։ Դուք ինչ եք արել։ Չէ, չեմ ասի, որ ոչինչ չեք արել, արած ունեք, չենք մոռացել։ Նկարահանում, տեսալովակները տարածում համացանցով մեկ, նշում զինվորների գտնվելու տեղանքը, մեր ռազմավարական տեխնիկան, քննադատում վարչապետին, ջուր լցնում թշնամու ջրաղացին, միջդեր իշխանությունը հորդորում և խնդրում էր ձերս մնալ նման տեսալովակներ տարածելուց, քանի որ շատ արագ հայտնվում էին ադրբեջանական կայքեջերում, դրանով վտանգելով մեր զինվորի կյանքն ու մեր երկրի անվտանգությունը։ Այդքանից հետո ձեզ վստահել ու թույլ տալ գնաք առաջնագից։ Արել եք, իհարկե արել եք, ու մինչ օրս շարունակում եք ձեր կեղտոտ խաղերը, անհանգիստ եք, որ չեք կարողանում թշնամուն հայտնել առաջնագծում կատարված փոփոխությունները։ Այն հայը, ով իսկապես հնարավորություն ունի օգնելու բանակին ու չի օգնում, պիտի լրի, սսկվի ու իր բառամթերքից իսպար վերացնի հայրենիք, Հայաստան, պետություն բառերը։ Գրառումը իր ֆեյսբուքյան էջում կատարել էր Վիգեն Ծատարյանը։ Որ ամբողջությամբ խմել եք և ուղղակի չգիտեք որտեղ պահեք, որ չխանգարի մեքենայում։ Ուրեմն տեսեք ինչ ենք անում, բացում ենք պատուհանը, պատանը բացվեց և ամբողջ ուժով շիշը շպրտում ենք դուս, այսենց, շիշը շպրտում ենք դուս և փակում ենք պատուհանը։ Այսքան բան, ընդամենը շատ հեշտ, կարող եք բոլորդ կիրարել, կապչունի այդ պահին քաղաքի որ մասում եք գտնվում, ցանկացած պահի, երբ ձեզ շիշ այլևս անհրաժեշտ չի, ուղղակի ամբողջ ուժով նետեք պատանից դուրս։ Էլիս հատիկով արա։ Ժորժան, մենք գտնում ենք Սարլանջի փողոցի վրա։ Ստե տեսեք, այդ կանքի փորձին ինչքան մարդա տիրապետում։ Կոֆեի բաժակներ, թթվասեր, էլի սուրճ, ասֆիժիցել։ Ստեղ ինչեր ունենք։ Cola Zero,
ինքը շաքարը քիչ է, առողջությանը քիչ է վնասում կամ չի վնասում։ Պագրիշկա, սնիկերս։ Միշտ մտածել եմ, սնիկերս ուտելուց հետո ինչ կարելի է անել։ Կարելի է ուղղակի նետել պատահից։ Շրջանա բացվում մի երկրի հետ, որի բարակարթարը մի քանի հետ չի մի երկրում։ Ահա, չէ, Հայաստանում։ Հայաստանում, նաև Թուրքիա հետ, տարածաշրջանի մասին է խոսքը Փաշինյանը։ Մի երկրի հետ նաև, որի բարակարթարը մի քանի օր առաջ 3-18 տարեկան տղայի կյանքը խլել եւ վիրավորներ։ Չէ, Հայաստանը եւ չէ, տեսեք, նախ ես չեմ ցանկանում որևէ բան արդարացնել։ Ոքե, մենք դատապարտել ենք, հա, եթե որպես իշխանություն, եթե որպես քաղաքացիներ, ավելին ասեմ, մենք դա որակել ենք որպես ցեղասպանական գործողություններ, ոչ միայն բայրակտարներ։ Այնտեղ նաև թուրքական հրամանատարությամբ եւ միջազգային ահաբեկչական խմբեր են գործել, չի՞ մասնա խոսքը։ Դա ով է կասկածի տակ դնում։ Բայց ես ուրիշ բան եմ ասում, մենք այլ բան ենք ասում։ Մենք ասում ենք, որ մենք այս տարածաշրջանում մեր շահերից է բխում, որպեսզի մենք խաղաղության դարաշրջան բաց։ Բիզնես շահերից։ Հայաստանի Հանրապետության զարգացման շահերից է բխում, ապա շրջափակումը եւ Հայաստանի քաղաքացիների հետ եւ ձեր նույնպես։ Որպեսզի ապա շրջափակում լինի, որպեսզի Հայաստանի քաղաքացիները ֆիզիկական անվտանգության եւ բոլոր տնտեսական անվտանգության երաշխիքները ստանան, որպեսզի մենք կարողանանք խոսել ռացիոնալ լեզվով ֆիզիկական անվտանգության եւ մեր նկատմամբ ոտնձգություններ տարածաշրջանում ֆիզիկական անվտանգություն Տեր Պետրոս կներեք, այն ֆիզիկական անվտանգությունը երաշխավորված կլինի հայ մնալ չմնալու հարցը, միանշանակ փակված համարում եք Թուրքիայի հետ սահման բացելուց հետո։ Ես նորից եմ ասում, ռիսկեր չկան, որ տնտեսությունը ըստեղության կարող են ներդրել թուրքական արտադրության։ Ինչ եք հաշվարկել ձեզ համար, օրինակ ինչ ռիսկեր եք հաշվարկել որպես իշխանություն։ Այսինքն 21-րդ դարում ցեղասպանությունների յաթաղանով չեն լինում։ Ինչ եք առաջարկում։ Բայրակթարով է լինում։ Դուք ձեր տնից որ դուրս եք գալիս։ Ես առաջարկում եմ, որ առաջինը ազգային ավտանգության շահը հաշվի առնեմ, ոնց որ բիզնեսն ու տնտեսական կլինի։ Ես առաջարկում եմ հետևալը, քանի որ դուք մնացեք։ Ինչպե՞ս։ Թուրքը գալիս է ամեն ինչի տերը։ Առաջին հերթին ձեր հերոստատեսության եթերից ոչ հայեցի կոնտենտը հանելու։ Առաջին հերթին բացեք, տեսեք, երեք օրինակ անգլերեն լեզվով ֆիլմ է ցուցաբերում։ Եկեք գործընկերներին։ Եթե ուզում եք, եկեք։ Պարոն Արշակյան, ինչպես ում վիրավորեցին երեգուցը։ Մեր գործընկերների մասին։ Ինչ վիրավորեցին, մի հատ ներկայացնեմ։ Դուք հիմա զրպարտությամբ եք զբաղված, իրենից։ Պարոն Արշակյան, ինձ էլ տես բան չի։